Կարևոր է շատ վերջին խաղում, որ հաղթանակ տոնացին, գավաթում էլ անցանք հաջորդ մրցափուլ։ Խաղը իհարկե տեսնում ենք, որ դժվարությամբ է տրվում հաղթանակները, ավելացնելու դեռ շատ տեղ կա, բայց իմ կարծիքով խաղ առ խաղ թիմը ավելի կմտնի խաղային ռիթմի մեջ և մրցաշրջանի վերջում արդեն ավելի լավ մարզավիճակում կլինի թիմը։ Պատրաստ եմ ես 100%-ով խաղին, մաքսիմում պարապում եմ, իսկ թե կխաղեմ թե ոչ, դա մարզիչն է որոշում, արդեն երկու խաղ բաց եմ թողել, պետք է սպասեմ իմ շանսին և օգտագործեմ իմ շանսը։ Քո կարծիքով ի՞նչ խաղ կլինի, ի՞նչ հապտի օրը կայանալի, կարարդ նոախաղ, ի՞նչ կարելի է սպասել այդ խաղից։ Դժվար խաղ է լինելու շատ, հիմա տեսնում ենք Արարատը առաջատարն է մրցաշարանը հուսակում, դժվար է միշտ էլ եղել Արարատի այդ հանդիպումները, ինչպես ասում են 6 միավորանոց խաղ է լինելու երկու թիմերի համար։ Իմ կարծիքով այո, որտեղ մենք ավելի խիտ գրաֆիկով ենք խաղեր անցկացրել, հիմա մենք հանգստանալու հնարավորություն ունենք և ինչպես Փյունիկի խաղում պետք է թիմը դնի ամեն ինչ դաշնում, միջև վերջ հավատա իր հաղթանակին և պայքարի միջև վերջ, դրա հաշվին մենք կարող ենք հաղթել։ Գավաթի խաղարկությունը ամեն ինչ նորմալ է գնում, մենք անցել ենք արդեն պոլուֆինալ ենք ասել, կիսաեզրափակիչ, ամեն ինչ նորմալ, իսկ առաջնությունում այո կորցրած միավորները շատ են, բայց այնպես չէ, որ շատ են կտրվել, որտեղ բոլոր թիմերն միավորներ կորցրել են, իմ կարծիքով 2-3 հաջող ելույթ և ամեն ինչ նորմալ կլինի հուսակում։ Եվրագավաթների մասնակցության հնարավորություն ոչ միայն Եվրագավաթների, իմ կարծիքով մենք կարող ենք նաև պայքարել Չեմպիոնության համար։